Կրթության և գիտության նախարարության ներկայացած բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծով առաջիկայում բուհերի խորուստների կազմում, աշտոնյաների եւ մարզպետների ներգրավացությունն արկելվելու է։ Նախարարությունն այս պիսով նպատակ ունի նպաստելու ուսումնական հաստատությունների ապակաղաղականացման ու ինքնավարության բարձրացմանը։ Մինչ օրենքի նախագծի հեղինակները վստահեցնում են, որ սпасվող փոփոխությունների արդյունքում բուհերը կդառնան ապակաղաղական եւ կունենան ինքնավարություն, ինդիմադիրները հակադարձում են, այն որ ապագա վարչապետն է հաստատելու Բուհերի խորհուրդների կազմերն արդեն իսկ նշանակում է սպասվող փոփոխությունները չեն ցառայի նպատակին։ Պաշտոնյաների բացակայությունը խորհուրդների կազմերից որքանով կնպաստի բուհերի ապակաղակականացմանն ու բուհական ինքնավարությանը պիտի որ նպաստի, որովհետեւ դա գալիս է, ինչ որ այդպես հակակշիռ ստեղծելու, բայց ես ասում հակառակ ասեմ, արդյոք որևէ պաշտոնյայի ներկայությունը բուհի խորերթում խանգարում է, նորից եմ ասում, խանգարում է այդ բուհի կարևորագույն նպատակի իրականացմանը, դա է կրթության voraki բարելավմանը։ Մենք պիտի հասկանանք, ի վերջո բարձակուրն ուսումնական հաստատության հիմնական նպատակը, չէ, որպես ուսումնական հաստատություն տվյալ ոլորտում կրթության որակի բարելավումն է ը գանկ այդ տեսանկյունից իսկ ընդհանապես կառավարման տեսանկունից եթե նայելու լինենք միգուցե նաև շատ դեպքեր կունենանք կամ ունեցել ենք որ որևէ պաշտոնյայի ներգացվածությունը կարող է նաև ոկուտ մերել շատ հատկանշական ՀՀԿ-ի ձերագրով առված փաստաթուղթը հիմա ես ապա բա, բացեմ բա թե ինչ նկատի ունեմ ուրեմն 1 2 պոպուլիստական հնչեղ դրույթ են դրում որևէ օրենքի մեջ եւ տակը խցկում են բոլոր վտանգավոր բաները եւ այս 1 2 դրականաց դրոշակ撒րքելով թե ազգային ժողով ու թե Երևի զանազան միջազգային կարուստների փորձուններ ներկայացնեն որ սա առաջընթաց է հիմա նայեք այս օրենքը որը մենք քննարկում ենք Գրել են, որ պաշտոնյաներ ալևս չեն կարող լինել այդ խորտիկազմը։ Դրան զուգահեռ գրել են, որ խորտիկազմը հաստատում է վարչապետը։ Վարչապետը կարող է հաստատել, կարող է չհաստատել, եթե իր դուրը չգա այդ խորտիկազմը։ Հիմա ի՞նչ, այստեղ արդեն դուք դուք դու ասեք, կապունի որևէ պաշտոնյա այդ խորտում, կա թե չկա, եթե անձամբ վարչապետի վերահսկողության տակ է։ Եթե այսօր մեր երկրում կառավարման համակարգը, նայev որոշ մարմիններ է ձևավորում եւ այդ մարմիններ ունեն ղեկավարներ, որոնք նայev որոնց որոշակի լիազորություններ ու գործառույթներ է վերապահված, ապա ի՞նչ է նշանակում, որ ասենք դա պիտի, բայց իհարկե պիտի հաստատի վարչապետը, ի՞նչ է պատահել։ Վարչապետը պիտի հաստատի, որովհետեւ այդ լիազորությունը օրենքով վերապահված է հիմնադրին կամ լիազոր մարմնին կամ ասենք վարչապետին՝ տարբեր օրինակ դեր եմ ուզում վերած լինել եւ այստեղ ի՞նչն է խանգարում որովհետեւ հաստատվեն եւ որոշումները ընդունվեն 9% դարձալ ասում եմ կրթության հիմնական նպատակի։ Ա Նույնիսկ բուհերի այդ խորուրդները беруմ են, դարձում են անձամ վարչապետի հաստատման յենթակա առարկա։ Իհարկե սա չի յենթակա մարմին։ Իհարկե չի այդտեղից բխում որ դա նպաստելու է բուհերի ինքնավարածման զարգացմանը նըստելու ապակհաղակականացմանը։ Ինչաժակում բուհի ապակհաղակականացում, որովհետև եթե խորթի գազմից քաղաքական գործիչը դուրս եկավ կամ խորթի գազմից պաշտոնյան դուրս եկավ, դա արդյոք դրանով մենք լծում ենք բուհի ապակհաղակականացման հարցը։ Նույն բուհը գազմված է քիչ առաջ ես ասացի ուսանողներից, դասախոսներից, դասախոսական գազմից աշխատակազմից, որոնք կարող են ներելով իրենց իրավունքով վերապահված հնարավորությունից դա, ցանկացած քաղաքական ուժի ներկայացուցիչ լինել։ Այսինքն մենք այ ուրիշ ձևակերպում ունի տալ, ուրիշ բան է, որ քաղաքական գործունեությունը աշխատանքի ժամին ա, չէ կիրառել քաղաքական աշ, աշխատանքով, քաղաքական իրենց գործունեությամբ, իրենց բուն աշխատանքային հատվածում ասենք չէ մեկտեղել այդ երկու գործառույթները դրանց մասին երբ է պետք խոսենք դա չենք կարող մենք ապակհականացնել ասելով հասկանանք որ բոլորին ընդհանմեն ասենք ծերծ ենք փաում տարբեր քաղաքական ուժեր ներկայացություններ լինելուց եւ դա համարեցինք որ ա, արդեն բուհ ապակհականացվեց Շատ դրական 20%-ով առաջ ընթացավ երբ որ աշխատողները չեն ներգրավում այդքում շատ դրական ներքևի տողում ասում ենք որ վարչապետն է հաստատում այդ գազը 80% հետ ընդաց է հիմա այս օրենքը առաջ ընդաց է թե հետ ընդաց դա իհարկե լավա որ այսինքն բայց կոնտեքստից հանած դրույթ ենք ասում աշխատողները չեն լինելու խոր փառահեղ բանա այո բা մնացածը այսինքն խոր այդ խորտներ դարում են ավելի անկախ դարում են ավելի համալսանների բուհերը դարում են ավելի անկախի հետ կոչ Ես እስտիղ դղտիրը չեմ կարողամ ո՞տեսնել ու հասկանալ։ Ինչի՞ մասն է խոսքը։ Մենք այսինքն ուզում ենք տալ ինքնուրunություն, բայց այդ ինքնուրunությունը օրենքով մենք չտանք այդ մարտկանց։ Անկան վարչապետի որոշումը հենց օրենքով ինքնուրunություն տալու այսինքն հիմնադրամներին, այսինքն այդ կազմակերպեր պայրաական տարբեր կառույցներին նույն կառավարման համակարգում է տրվում այդ ազատությունն ու հնարավորությունը, այսինքն նույն երբևի օրենստություն։ Եթե նախնին ու նախկինն ու կարող են որոշիչ լինել զանազան պաշտոնյաների դիտորոշումները, ապա այս պահից սկսած այդ օրենքի, այդ այդ տեսքով ընդունումից հետո Բուհերի ռեկավարցյունը բուհեր ամբողջությամ քաղված են դինելու մի հոգուց Հայաստանի Հանրապետության վարչապետից։ Վարչապետը մեկ անձ չի, վարչապետը դա երկրի կարևորագույն դերակատարում ունեցող այն աշտոնյանն է, որ պատասխանատու է այդ երկրի անվտանգության, զարգացման, եւ եթե նայենք վարչապետի վերաբավավծությունն են, ապա կտեսնեք որտեղ անձի խնդրից չի։ Այստեղ Պաշտոնյայի խնդիր է, որը ունի մեծ պատասխանատվություն։ Պետությունը պետք է անթրիպես ձեռք հաշեր բուհերը կառավարելու որևէ փորձ, ընդեղ ամեն ինչ նորմալ։ Նայեք, մենք կարան գրենք մի բան, գրենք լավ համակարգ եւ էլի Զարտուղի ճանապարներ, որ ունենք, վերاسկողացում հաստատելու, համակարգ շրջանցելու։ Ցանկացած ոլորտում բիզնեսից ոչ թե կրթություն պետք չի ժողովրդավարության գործընթացները ժողովրդական ճանապարհները մեր երկում կասկածի տակ դնել որտեղ դա ակնհայտ է դա ամրագրված է սահմանադրությամբ դա մոլորի աչքի առաջ է առաջին հերթին մեր երկրի զարգացման այսպես նպատակը հենց անցնում է այդ ժողովրդական ճանապարհներով դուք մենք այդպես ենք տեսնում մի անձնա այնպես հարևան երկրում մի անձնա որոշումներ կամ ասենք մի անձնա այս կառավարման համակարգը վաղուց արդեն եկել է անդգրկելու, ներգրավելու քաղաքացիական հասարակությանը, անդգրկելու, ներգրավելու ոչ միայն իշխանական ուժերն, այլն դիմադիր ուժեր եւ դարձյալ հողը պիտի անեմ համանդրությцаն այս ամողջը ամրագրված է համանդրության մեջ։ Ակնկալել, որ իշխանությունները իրենց բարի կամքով քաղաքական կամ դրսեոր եւ չեն վերահսկի օրինակ բուհերը, չեն կեղծի օրինակ ինտրուցիոները, ընտրակաշրջ չեն բաժը եւ այլն, եւ ռադիկալ փոփոխությունների կարիք ունի բարձրագույն կրթության համակարգը որը իհարկե չի արվելու որովհետև իրենց պետք չի որ լինի